որն է երեքի կարգային արժեքը 4356 թվում։ Այստեղ արի մի հատ նորից այս թիվը գրենք 4356 56, ահա, և մենք գիտենք, որ այս թիվը հավասար է 4000, որովհետև 4-ը գտնվում է հազարյակների կարգում։ 4000 գումարած 300 գումարած 50 և գումարած 6։ Հիմա մենք ունեցանք 4356։ Ուրեմն սա կարող ենք գրել այսպես. Այստեղ 4-ը գտնվում է հազարյակների կարգում, այս 4000-ը կարող ենք գրել 4000-իակ։ 4000-իակ։ Ահա, գումարած, կամ կարող ենք ասել և 4000-իակ և 300-իակ։ 300-իակ։ Ահա, գումարած, կամ կրկին կարող ենք ասել և 5-10-իակ։ 5-10-իակ։ Եվ 6 միավոր։ Ահա, ունեցանք 4000-իակ, 300-իակ, 5-10-իակ և 6 միավոր։ Հիմա արի հիշենք մեր հարցը։ Հարցը այսպես էր, որն է երեքի կարգային արժեքը 4356 թվում։ Այստեղ ինչպես տեսնում ես այս երեքը, այսա, գրված է հարյուրյակների կարգում, ուրեմն դրա կարգային արժեքը այս թվում, 4356 թվում, հարյուրյակն է, ուրեմն մեր պատասխանն է հարյուրյակ։ Ահա,